Շարժվենք առաջ, ներկայացնենք մեր երրորդ ադամանդին, Տաթևիկ Հակոբյանին։ Տաթևիկը 13 տարեկան է եւ ներկայանում է ներքին Գետաշենից։ Ինչ երգ ես կատարելու դու, Տաթևիկ? Ես կատարելու եմ Գուսան Աշոտի «Անջիգեր» երգը եւ այն նվիրում եմ իմ պապիկին Ռազմիկ Եփոյանին։ Դե քեզ հաջողություն ենք մաղթում, սիրով լսում ենք։ Shot men, Mishka's hand.